իրելի հետևորդներ ողջույն։ Գիտեմ շատերդ էլ էիք սիրում բեզե, բայց նայեւ հաջող բողոքում եք, որ այն ձեզ մոտ չի ստացվում։ Այսօր va այս տեսանյութում կներկայացնեմ թե ինչպես պատրաստել բեզեն, որը բիսի այն ստացվի։ Եվ այսպես, ծածի մեջ լցնում ենք 100 գրամ սպիտակուց, դա մոտավորապես 3 ճավի սպիտակուց է։ Ավելացնում ենք մի պտղունց կիտրոնի աճ և 200 գրամ շաքարավազ։ Այս ամենը լավ խառնում ենք։ Եվ տեղափոխում ջրային գոլորշու վրա։ Ուշադրություն դարձեք, որպեսզի թասի հտակը չկպչի երացող ջրին։ Անթադ խառնում ենք եւ հալեցնում շաքարավազը։ Եթե անթադ չխառնեք, սպիտակուցը բարձրապես կկիպվի։ Եվ արդեն պատի նի չլինի բեզը պատրաստելու համար։ Մասան վերցնում ենք ջրային գոլորշու վրայից այն ժամանակ, երբ նրա մեջ այլևս շաքարավազի բյուրեղներ չեն լինում։ Իսկ դա հաշվում ենք mass-ի 2 մատերիալ առանքում տրորելով։ Սկսում ենք հารել հարիչով այնքան մինչև մասան ավելանում է ցավալով լավ սպիտակում եւ բավականին փնդանում։ Այնպես որ սկսում է հավաքվել հարիչի ռոտիկների շուրջ։ Ստացվում է ահա այսպիսի կայուն զանգված։ Հարմարության համար ես վերցնում եմ խոհարարական պարկ եւ մի փոքր գեղեցիկ տեսկապահովելու համար խոհարարական պարկի ներսում այդա ծորի օգնությամբ սննդային գունավորիչ եմ քսում տարբեր ուղեցուներով։ Սա պարտադիր պայման չէ, կարող եք բաց թողնել այս этаպը կամ եթե ուզում եք գունավոր բեզե պատրաստել կարող եք ընդհանուր շաղվացին ավելացնել սննդային գունավորիչ եւ խառնել։ Մասան տեղափոխում ենք խոհարարական ապարկերի մեջ։ Այնուհետև սկսում ենք ձևավորել բեզները մեծությունը եւ ծեւը ընտրեք ինքներդ Ջեռոցի տապակը տեղափոխում ենք 50 աստիճան թակածված ջեռոց 2-ից 2.5 ժամ։ Ջեռոցի դուռը մի փոքր բաց ենք թողնում։ Տրանարանքում դնում ենք որևէ հաստ կտոր, որըսի ապահովեն գոթափողություն։ Եթե Ջերմաստիճանը բարձր եղավ, բեզենը սկսեց ճակճկել, քանի որ մակերեսը ավելի շուտ է չորանում, քան ներսային մասը։ Այնպես որ ուշադիր եղեք, եթե նկատում եք, որ բեզենը սկսում է ճակկել, ուրեմն ջերմաստիճանը բարձր է, անպայման իջեցրեք։ Երբ բեզենները արդեն լավ չորացած են դինում, իսկ դուք հասկանում եք՝ մի բեզե կոտրելու միջոցով։ Անջատում ենք ջերոցը, փակում ենք ջերոցի դուռը եւ թողնում ենք որոշի բեզենը լրիվ սարճի հենց ջերոցում։ Մի անգամից չենք անում, որpիսի ջերմության տատանումից բեզեները չփափկեն։ Արդյունքում ստացվում ենահայսպիսի փշրվող չոր բեզեներ։ Ինչպես նկատում եք, բեզենն չի փոխել իր եր երանգը։ Այն ծուն աճերմակ է, տեղտեղ այն երանգները, որոնք ես եի ապահովել։ Սիրելիներս հույս ունեմ այսօրվա տեսանյութի շրջանակերում կարող այդ եմ, այդ եմ, ա ցավաց հայտնել այն փոքրիկ նրբությունները, որոնք անհրաժեշտ է պահպանել օրակյալ եւ գեղեցիկ բեզներ պատրաստելու համար։ Եթե հավանեցիք տեսանյութը, իհարկե գրեք մեկնաբանություն, բաժանորդագրվեք ալիքին եւ կիսվեք հղումով ցանկերում։ Բարի ախորժակ։